հոգիով մտավ դժոխք, հռչակեց հարության զորությունը, որ ասավ դժոխք, այլևս իշխանություն չունիս ինձի հավատացողներու վրա։ Հալելույա։ Փառք ես հարություն առած Աստված։ Փառք ես Հիսուս։ Քերեսմանը պարապ ցկած Աստված։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Օրհնյալ ես դու Տեր։ Քրիստոս հարություն առավ մերելներին։ Փառք ես Տեր, հարություն առած Աստված։ Ամենակարող Աստված, ամենազոր Աստված։ Քու մեջ է ողջ զորությունը Տեր։ Դու զորության Տեր Աստվածն ես։ Չկա անգարելի բան քու կողը Տեր իմ Աստված։ Օ, փառք ես։ Մենք կհիանանք քու գործով Տեր։ Մենք կհիանանք այն ամենով ինչ որ դու ներիր։ Աստվածը լալով եկար մարմնացար այս աշխարհի վրա։ Պարզ մեզի պես եղար Տեր։ Տեր հրաշքի հետևե գործեցիր, ճուրերու վրա քալեցիր։ Մերելներուն հարություն տվիր։ Մարդիկ ովքեր որ հույսերնին դրած էին ուրիշ բաներու վրա եկար հույս եղար իրենց համար Տեր։ Մարդիկ ովքեր որ ցավերու մեջ կդարաբեին եկար ցավեր անոնց բոլորը վերցուցիր քու վրա։ Սատանայի կողմեն հարստահարվածներուն բոլորին բժշկեցիր Տեր։ Տեր 4 օրվա մերել հարություն տվիր։ Մերած հույսը հարություն տվիր։ Տալով մեզի հույս եւ ապակա։ Շատերու կյանքնալ մերած Ղազարոսի պես քարերու ետևը դրված է։ Եվ իրենք չեն ուզեր այդ քարերը հանեն։ Որթուն հարություն տաս։ Գերեզմանի մեջ են հանես իրենց հույսը, իրենց հավատքը։ Իրենց կյանքը։ Իրենց կյանքի իմաստը քարերու ետևը դրված է։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով ես այսօր գրչակեմ հարության զորությունը ամեն մեկու կյանքի վրա, ամեն մեկու աստվածային երազանքի վրա, այն երազանքներով որ Աստված դրած է մեր մեջ, հարության զորությունը գրչակեմ իրենց հոգիներու վրա, իրենց ընտանիքներու վրա, հարության զորությունը գրչակեմ ամեն մեկու շունչի վրա, մեր միտքի, կամքի, զգացումներու վրա, քու հարության զորությունը կհրճակեմ մեր մարմիններու վրա, որ եթե կան մարդիկ, որ այսօր բժշկության պետք ունին, այսօր բժշկություն վերապրին այստեղ Տեր։ Հալելույա։ Հալելույա, օրհնեցեք Տիրոջը Քրիստոս հարյավի մեռելոց։ Ամեն։ Ամեն, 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 հալելույա։ Շրջվիր կողքինիդ հարության խոսք մրճակ իրականչներու մեջ։ Ինչ որ բամը հարություն տուր քու բերանետ ելած խոսքերով։ Ինչ որ բամը հարություն թողարն է հենց հիմա։ Քու սրտիդ մեջ, որ մերեր էր։ Տարիներ շարունակ մեռած էր, թող Տերը վեր կացնե մեռելներեն, Հիսուսի զորավոր անունով, եւ նստիր Աստծո քաղցը ներկայության մեջ։ Այսօր հետաքրքիր թեմա ունիմ խոսելու, նորեն հարության հետ կապ ունի, բայց առաջինը, որ պիտի ասեմ, վերնակիրը կրնալ ձեր դեմքերու վրա տշկողություն կա, եւ այսօրվա ծառայության վերնակիրը այդ տշկողության առաջի 2 տարով կսկսի, ու ադինցի Սուրբ Հոգին մղեր է աս թեման քարոզելու, ու ես առաջին անգամ, որ լսեցի ինչ պիտի քարոզեմ հարության օրը, ես ինքս տակնու վրա եղա, սի Տերիմ Աստված, այդ բանը պիտի քարոզեմ, ուրիշ օր չկար, հենց այսօր այս թեման պիտի քարոզեմ, Տերը ցույց տվավ գաղտնիքը ինչու պիտի այսօր հենց այդ թեման պիտի քարոզեմ, որ չեմ քարոզած
անուղակի կերպով լեցուն շեշտեր ենք այդ բաները, բայց ես երբեք շեշտված չեմ կարոզած այդ բանի մասին, որ քարոզի վերնակիրնալ ադի պիտի լա։ Ես այսօր պիտի քարոզեմ դժողքի մասին։ Գլսեք թե չէ։ Ես այսօր պետք է քարոզեմ դժողքի մասին։ Կսես դժողք հարության օրը աբաու ինչ պիտի լա ուրեմն։ Սիրելիներ, այսօր հարության տոնն է։ Հարության տոնը շատ զորավոր ձևով կապ ունի դժողքի հետ։ Դժողքը պետք է չգովաստեմ այսօր ես։ Դժողքի մասին պետք է սորվենք թե ինչ է։ Բայց ես դժողքը չպիտի բարձրացնեմ ձեր աչքերու մեջ կամ եւ այլն։ Բայց մենք շատ հետաքրքիր հայտնություններ կստանանք։ Եվ շատ զորավոր ձևով կուրախանանք վերջը։ Վերջը ուրախության հոգին պետք է ցեզի համակ է։ Ուրախության հոգին պետք է լեցվի ձեր վրա։ Որովհետև այն խոսքը, որ կա, այսօր իմ սրտի մեջ որ Աստված դրել է, ես գիտեմ, որ ինքը շատ զորավոր ձևով ուրախության անձրև պիտի թափե ձեր վրա։ Հիսուսի զորավոր անունով։ Այսօր հարության տոն է եւ հարությունով մահը բոլորս գիտենք, որ հաղթվեցավ։ Գրնալալ մենք կրոնական ձևով շատերը գրնալալ ես առաջին անգամ հոստեղ գտեսնիմ, կրոնական ձևով շատ անգամ իրենց ամբողջ կյանքի ընթացքին չեմ գիտեր քանի հազար անգամ լսեր են Քրիստոս հարյավի մեռելոց այդ արտահայտությունը։ Լսեր ենք թե չէ, Կիրակնորյա դբրոցեն այդ որ երևի մենք երեխա ենք եղած որ նոր սկսեր ենք նորմալ չխոսելով բաներ մսել, մեր ծնողքը մեզի սերեն ասել Քրիստոս հարյավի մեռելոց մեր ասանք սկսեր ենք ասել։ Գրնալալ չենք ալ հասկացած ինչ կսենք մենք։ Գրնալալ հիմա ինչքանալ մենք զորավոր հոգևորը լանք չենք գիտեր ադոր խորությունը թե ինչ սերը Քրիստոսը մեռելներեն հարություն առավ, ինչ սերը մահը հաղթության մեջ ընկղմվեցավ։ Այսօր ինչ հրաշալի երկ էր, երբ որ մենք երկրբակելով Տիրոջը գսեինք, որ դու մեռած էիր եւ դու հիմա կենթանի ես։ Ես վկայությունը պատմեմ, ինչ որ մեկը նստած աս բաները գսեն, հա, թուսբախ գսեք դուք, հա, մենք թզբեղ գսենք, դուք թուսբախ գսեք, մեկը նստած խեր շար բան, ասանք բաներ գսե, ինչ որ մեկը մոդենա գսե, դու որու անունը գուդաս, ինքը մեռած մեկում անունը գուդա, դուք լավ գիտեք ով է մեռած, գիտակ չէ, հասկանալի է, չէ, անունը չեմ տար։ Եկեղեցի մեջ միայն սուրբ անուններ գուդամ։ Այսպես գսե, մեկը նամ գումոդենա ավետարանիչ գսե, որու անունը տվիր, գսե աս մարդուն անունը տվի, գսե ուր է ինքը, գսե մեռած է, գսե արժե մեռած մարդու անունը կանչել, ինքը քեզ գլսե։ Մարդը այդ ժամանակ կանտրատարնա, այո, մեռածը չի լսեր։ Հեչ մեռածը ձեզի լսած կա։ Ոչ։ Բաքսե լսի, բամսեմ քեզի։ Հիսուս Քրիստոսը ըստ քու քիրքիալ, ըստ իմ քիրքիալ կենթանի եւ Աստծո կողմն է։ Իրեն անունը 10 է գլսե։ Քսե ինչ լավ գաղափար տվիր։ Յալա իրեն անունը գուդամ։ Քսե ադինչ քիրք է, քսե սուրբ քիրք է, քսե դուր ինձի։ Սուրբ քիրքը գառնե եւ կմտնե իրենց տաճարը։ Պատկերացնեք, մեկ խոսքը Հիսուս Քրիստոսի հարության հետ կապված, ինչպես կրնա մարդու կյանքը փոխել։ Մեկ խոսքը մեռածի անունը մի տուր, ողջի անունը տուր։ Ինչպես որ հրեշտակը սավ, ինչու ողջը մեռելներու մեջ կփնտրես։ Անհարություն առավ։ Օրհնյալ է իր հարությունը։ Օրհնյալ է իր հարությունը մեր կյանքերու մեջ։ Օրհնյալ է Հիսուս Քրիստոսի հարությունը ձեր կյանքերու մեջ։ Օրհնյալ է Հիսուսի հարությունը ձեր կյանքերում մեջ։ Դուք գիտեք, ես կյանք կրճակեմ ձեր վրա։ Բժիշկները փաստեր են, որ նաև եթե ճիշտ բաներ խոսվի մեր մարմինի կորտնվի։ Ես մեր մարմինին չեմ մրճակել, մեր հոգինալ, շունչնալ, մարմիննալ պիտի օրտնվի այսօրվա հարության զորության խոսքով։ Ու մենք պիտի սորվենք, թե դժողքը ինչ էր ու ինչ եղավ։ Հալելույա։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Մարդոց որ գսես հարություն առավ, կարծես թե Մեգումը որ գսես Աստված օրհնե կամ շնորհակալություն եղեր է որ սերը կրբանս պիտի տնեմ։ Եղեր է այդպիսի բան ձեզի հետ, որ դուք ինչ որ բանը պարտքի զգացումով, քիչ առաջ պարտքի զգացում ենք խոսենք, պարտքի զգացումով գսես շնորհակալություն ինչ պիտի դնեմ, կրբանս տնեմ։ Չէ եղած ծեր մե, միայն իմ հետ եղեր է։ Ես եղեր է ադե որ ես չեմ հասկացած որ պիտի վճարեմ դրամ պիտի տամ, սիրեմ շնորհակալություն ասանք ները։ Շնորհակալություն։ Ինչ շնորհակալություն։ Այդ շնորհակալություն ինչ պիտի նեմ,
տնեմ կրբանս։ Հասկացուցեր է, որ դրամ տուր ինձ ինչ շնորհակալություն։ Հիմա ադեներ, որ մենք կսենք Քրիստոս հարյավի մերելոց։ Կրնալանատի մենք կսենք ինչ պիտի դինեմ, կրբանս տնեմ։ Սարսափելի է, եթե այդպիսի ելա։ Ադի ամենազորավոր խոսքն է մեր կյանքի մեջ, բայց պարզապես պարզ դարձերը։ Ադոր համար այսօրվա խոսքը անոր համար է, որ այդ խոսքը երբ որ լսես, միլիոներորդ անգամ, թռիս ասանք, ցած կրտիս, ասես փառքես Տեր, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ես կավատամ, որ վերջը, ասանք վիճեսես, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, սորվերես։ Ինչպես մեր եղբայրները մեկ օր մսի Քրիստոս հարյավի մերելոց, նայեցավ աչքերուս մեջ մորցավ որ մեկն էր ճիշտ պատասխանը։ Դե գիտեք ոստեղը Զադիկ է, Սուրբ Ծնունդն ալ Զադիկ է, բարի Զադիկներ։ Ադանք կսենք մենք, ինքնա մորցավ պահմը թե ինչի մասին է խոսքը, Հայաստան էր ադի, հայաստանյան լեզվով պիտի սեմ ստիպված, հուսամ կհասկնաք, մեր համար շատ խնդալիք է, հուսամ ծեր համարալ, ասանք նայեցավ, չգիտավ որ մեկ պատասխանը, ասավ, աղբեր։ Ասի Քրիստոս հարություն արավ մերեն, աղբեր։ Ասի աղբեր չէ, օրհնյալ է հարությունը, աղբեր։ Հիմա չլա որ մենք պարզապես մտածենք, որ մեկն էր ճիշտ, մեզից եզի մեծ ավետիսն էր ոստեղը, որ պիտի սվեր։ Թե աղբերն էր ճիշտը, թե որ մեկն էր ճիշտը։ Սիրելիներ, սրտանց խոսքս է, կարևոր չէ ինչ ասես։ Սրտանց, պատկերացուր պահմը թե ինչ եղեր է ու ինչ կսես, երբ որ մեկը կա քեզի, ասե դրացին որ մերեր էր, հարություն առավ, ելերը գեցեր է, կշնչեր մեկ հատ ջուր գուզե, ինչ կսես տուն։ Վստահ ավելի երևի հատ եղբոր պես ես լուրջ կսես աղբեր։ Չէ՞։ Ոչ թե ասանք ինչ որ մտածես տեսնես որ մեկ պատասխանը տաս որ ճիշտ լա տեղում վրա։ Չէ։ Սրտետ ինչ որ գել է օրհնյալ իր հարությունը իմ ու քու կյանքի մեջ։ Մեծ բաներով, կամ ասես մեծ բաներով։ Հիսուսը հարություն առավ մերելներեն, ասե մեծ բաներով։ Հզոր է իր գործը։ Ամեն։ Հարություն առավ, որ ինչ լա։ Ինչու հարություն առավ։ Ատկա մարգարեներ էին եկած, թող Հիսուսնա չկար։ Ինչ պիտի լար, կենթանի Աստված մարմնացավ, եկավ այս աշխարհի վրա։ Թող չկար, թող չմեռներ, թող հարությունա չառներ։ Որ ինչ լա։ Գրված է, որ այլևս մահ չլա, ինչ։ Դուք տեսեր եք 200 տարեկան մարդ։ Ով տեսեր 200 տարեկան մարդ։ Մաքսիմում 120, գա 200 տարեկան։ Լսեր եք սխալ է, չեմ հավատար։ Թող 300 տարեկան մարդ լսեր եք, ադի արդեն չէ, միայն Աստվածաշունչի մեջ։ Մենք գիտանք, որ այդ մահը, որ մարմինը կմահանա, ադոր մասին չէ խոսքը։ Այո, ադոր վրա է աստեցություն ունի, հիվանդություններու հետ կապված, որ բժշկե մեզի եւ այլն, մենք ավելի երկար ապրենք, ադալ կա, կրնալալ։ Ամեն ու այո։ Բայց մահը ադոր մասին չէ խոսքը, որ նույնիսկ երբ որ սատանան խափեց, սա որ բնավ չեք մեռնիր, Ադամին ու Եվային խափեց, սա բնավ չեք մեռնիր։ Կերան, մեռան։ Չմեռան, այոն չմեռան։ Հոսալ կսե չեն մեռնիր, բայց կմեռնին։ Ով որ հարության զորությունը ճաշակեց, մահ չի ճաշակիր երբեք, բայց կտեսնես մեռավ հետո։ Հավատացյալները կմեռնին թե չէ։ Ես նկատի ունիմ այս մարմինը։ Այո, անանք չէ որ 300 տարի կապրին, բայց մենք գիտենք որ հոգևոր մահ չունին իրենք։ Ինչ սերեդի ադի կամաց։ Ինչ տվավ ադի մեզի։ Ազատեց փրկեց դժոխքեն ժողովուրդ։ Քրիստոսի հարությունը անմիջական կապ ունի դժոխքի հետ, որ ազատեց փրկեց դժոխքի կրակներեն, գեցավ ճանապարհին, պատկերացրեք գեցավ ճանապարհին, ուր որ ամեն ինչ փակուղեր, ուր որ լեռներ, ուր որ ժայռերը կեցած էին, դու չես կրնա մտնես։ Ինքը գեցավ ոնդեղը եւ եղավ դուր, որ դու մտնես, կորուստեն փախիս։ Քեզի պատկերացուր կրակներու մեջ եղող ասանք չոր տեղը որ հրտեհ կլա, ամեն տեղ 4 կողմը ասանք կդառնաս, չես տեսնիր որևէ ելքը, հանկարծ ինչ որ տեղը ելք կտեսնես քո հասակի չափով ու վազելով կմտնես այդ դուրեն ու կլաս փրկված այդ կրակներն։
Ֆիզիկականի մասին է խոսքը։ Դունը հրտե եղեր է կամ ինչ-որ շենքը հրտե եղեր է ու 4 կողմդ ամենը կրակ է, վերևեն գթափվին տախտակները վառվող, վերևեն կրակի անձրևներեն ու հանկարծ քու հասակի չափը ոչ էլ կռանալու։ Լավ, թեկուս կռանալու, թող մարգարեականը լա կռանալու։ Գիտեք ինչու։ Ասանք, որ քիչ մը խոնարհվիս։ Նույնիսկ եթե տակեն տեսնես, ասչափ տարածք, մոտ 30-40 սանտիմետր տարածք, դու սողալով ալադոր դագեն գմտնես եւ փառք ու դաստիրոջը այդ մեկ պզդիկ դրան համար, համաձայն եք թե չէ։ Որ դու կարեցակ այդ կրակեն փախիլ այդ դուրեն։ Դուրին անունն է Հիսուս Քրիստոս։ Որ դու կրակեն փախիս, դուրս պրծնիս իր հարության զորությունով, իր հարության հավատալով։ Ամեն։ Ես այսօր ասից էսի, չեմ խոսիր, չեմ բարձրացներ թժողքի էությունը ցերկովը, չեմ կովաստեր, չեմ կովապաներ թժողքը, որ չլա որ ցեր մեջ խոսելու ուրիշ նյութ չլար, բայց Սուրբ Հոգին տվեր ասի։ Ինքը գիտե ինչ տվեր է ու ինչու համար տվեր է։ Ամեն։ Գիտեք, մենք գեղեցիկի մասին երբ որ կխոսենք գեղեցիկ, ասեք գեղեցիկ։ Որտեղ են գիտենք որ ինչ որ բանը գեղեցիկ է։ Ծաղիկը գեղեցիկ է։ Կամ լավ, քու գինը ամուսիներուն ասեմ, կամ քու ամուսինը կիներուն գսեմ, գեղեցիկ է։ Ինչպես եղավ ինքը գեղեցիկ։ Գիտեք ինչու, որովհետև իրեն ընտրեցիր։ Գեղեցիկի գաղափարը դքերի գաղափարի հիման վրա է։ Ծաղիկը կսես, գեղեցիկ է, որովհետև դքեղ կա։ Լավի գաղափարը վադի գաղափարի հիման վրա է։ Դու կսես լավ, որովհետև գիտես վադը կա։ Գսես վադ գիտնալով որ լավը կա։ Այսօր մենք վադի մասին քիչ մենք խոսենք, որ գիտնանք որ լավը կա։ Այսօր կխոսենք դժողքի մասին, որովհետեւ գիտնանք որ երգինք կա, փրկություն կա, ազատագրում կա։ Ամեն։ Ու այդ ամեն ինչ Հիսուս Քրիստոսով իր հարությունով, որ մեզի ծրիապար տվավ։ Դուն ուժ գործադրեցիր, որ ինքը հարություն առնե, ինքը այդ հարությունը առավ ու նվեր տվավ քեզի։ Ամեն։ Գյանքի իշխանը հաղթեց մահվան իշխանին։ Գա մահվան իշխան, որ սատանան է, եւ կա կյանքի իշխան, որ Հիսուս Քրիստոսն է։ Իշխանությունը ցերքեն առավ, մահը իշխանություն ուներ մեր վրա, բայց հիմա մահը իշխանություն չունի մեր վրա։ Հիսուս Քրիստոսի կյանքը իշխանություն ունի մեր վրա, որովհետեւ Հիսուս Քրիստոս եկավ ասավ. Ես եմ կյանքը։ Ամեն։ Դու ուրախ ես, որ ինքը իշխանություն ունի եւ ոչ թե մահը։ Դու ուրախ ես, որ այս մարմինը հանգարց, եթե հանգարցա մահը լա, մարմնի մահի մասին է խոսքը։ Դու աչքերը չես բանա մահվան իշխանի աչքի առջև։ Դու աչքերդ կբանաս կյանքի իշխանի աչքի առջև։ Ասե ամեն, ասի շատ կարևոր է, եթե լուրջ չընդունես, լավ չէ։ Կյանքը հաղթեց մահին։ Կյանքը հաղթեց մահին հարությունով։ Հիսուսի մեջ եղած կյանքը մահացավ։ Հիսուսի մեջ եղած կյանքը խաչի վրա մահացավ, որ մեր մեջ եղած մահը վերափոխվի կյանքի։ Մենք մեռածներ ենք, իսկ ինքը կենդանին էր։ Մենք դժբախտներն ենք, իսկ ինքը երջանիկը։ Բայց այդ երջանիկը մահացավ խաչի վրա, որպեսզի մենք դժբախտներս խաչին դուրս կյանք ունենանք։ Արդյոք զորավոր չէ։ Արդյոք հիանալի չէ ասի։ Սիրելիներ, պատկերացրեք, որ մեկը պիտի մահապատժի ենթարկվի, ինչ որ մեկը գերտագսե, որ իրեն մի ենթարկեք մահապատժի։ Ես եմ այդ հանցակները կործած։ Ու գսե ինձի սպանեք։ Ինձի մահապատժի ենթարկեք։ Մենք բոլորս ինձ մեզ սկսած հոստեղ եղող ամենապզդիկ երեխան նույն մահապատժին պետք է ենթարկվեն ինչ որ Հիսուս Քրիստոսը, բայց ինքը առավ իր վրա։ Ինքը եկավ ասավ ինձի երեք։ Ինքը եկավ պատժամիջոցը փոխեց իր մարմնի վրա։ Ինքը դժբախտացավ, որ ես ու դու երջանիկ գլանք։ Եվ Հիսուս Քրիստոսը որքան էլ զարմանալի է, ավելի շատ խոսեր է դժողքի մասին, քան դրախտի։ Ասե Հիսուս Քրիստոսը ինչի մասին որ շատ կխոսի, ադիգա չափազանց կարևոր է։ Ինքը ավելի շատ խոսեր է դժողքի մասին, քան դրախտի։ Կացեք, վիճակագրությունը նայեք, ինտերնետ փորփրեք, Google-ին հարցուցեք, Աստվածաշունչի մեջ գրեք, տեսեք ինչ պատկեր կունենաք։
5 դագարանի մեջ նույնիսկ դժողքի մասին հստակ գրված է։ Եկեք միասին տեղ մպանանք։ Առակաց 15:24։ Առակաց 15:24։ 5 դագարանն է առակացը։ Գյանքի ճամփան խոհեմ մարդը, ասե խոհեմ մարդը։ Խոհեմ, խելացի, շնորհալի մարդը, խոհեմ մարդը, գյանքի ճամփան դեպի վերը կտանի, որբեսի վարի դժողքեն հեռանա։ Եկեք կարճ ասենք, խելացի մարդը դժողք չէր տար։ Ասե խելացի մարդը դժողք չէր տար։ Աստծո կողմանե խելացի մարդը դժողք չէր տար։ Օրմը եկեղեցին վերջացեր է, պաշտամունքը վերջացեր է, բազմաթիվ մարդոց մեջ գեցեր ենք, ընկերոջս հայրը ինձ իսավ, խելացի տղա, ինչպես ես։ Ես ետևս դարձան, տեսնեմ որու գտիմ է իմ ընկերոջ հայրը։ Ասավ, քեզ ետ եմ սևակ, վադը սկացի ինձի։ Կարծեցի բոլորեն խելացի եմ ոտեղ ու ինքը գմատնանշը ինձի, ինչու ինձի զադեցիր իրենց մե, այսպիսի բան եկավ մեջ ես, ասի ինչու խելացի, մուստնա խելացի են, ասավ, եթե Հիսուս Քրիստոսի ճամփան ես ընտրած, ուրմը խելացի ես։ Ոնդեղ ամեն ինչ տեղ են գավ, ասի, այո, ուրմը խելացի եմ, փառք Հիսուսին։ Խելացիներ ինչպես եք։ Չնայած ձեր մեջ այսպիսի բան կա, ասի, խելացին եկավ։ Չէ, այսպիսի բան կա, ադոնց մասին չի խոսքը։ Դուք այդ անխելքին ալ խելացի գսեք, խելացին տեսար։ Ինչպես եկավ ասի գարա, կնաս, տեսար։ Մյուսնակս է, հապա խելացի է։ Այսօր մասին չի խոսքը, իրական խոհեմ խելացի մասին է խոսքը, բուն իմաստով, ծաղրելու իմաստով չէ, կյանքի ճամփան խոհեմ մարդը դեպի վեր կդանի, այսինքն իր աստիճանը կբարձրացնի դեպի վեր, որովհետեւ վարի դժողքեն հեռանա, ասի իմ կյանքս պետք է բարձրանա դեպի վեր, եւ ոչ թե վար, ամեն, հիմա, 5 դագարանեն զատ, Աստված դարբեր միջոցներով դժողքի մասին խոսեր է նաև անուղակի կերպով, առակներու միջոցով, որ հստակ չի ասած, բայց դու հասկանաս, որ դժողքի մասին կխոսի։ Եկեք անուղակին նայենք։ Հովանես ավետարան 15:5-6, այս վերջերս մեր եղբայրը գխոսեր, իմ ամենասիրելի տեղերը մեկն է, որ ես առաջի օրերը մտեր եմ Լիբանան ու շատ խոսեր եմ ասոր մասին, այսօր պետք է կարդամ։ Ամեն երրորդ ծառայության մեջ այս խոսքը կար։ Ես որդատունքն եմ 15:5-6 Հովանեսի ավետարան։ Ես որդատունքն եմ, դուք ճյուղերն եք։ Հիսուսը գսե ես որդատունքն եմ, խաղողի ծառը, հա? Դուք ճյուղերն եք, ան որ ին վրաս հաստատված է, եւ ես անոր վրա, անիկա շատ բդուղ պիտի բերե։ Վասնզի առանց ինձի բամը չեք կրնար անել։ Տեսեք, ծառը գսե, դուք իմ ճյուղերս եք, եթե ին վրաս չմնաք, բդուղ չեք կրնար բերել։ Եթե մեկը ին վրաս հաստատված չէ, անիկա ճյուղի մը պես դուրս ցկված ու չորցած է, այդ ճյուղը ին վրաս հաստատված չէ եւ ի վերջո չորցած է, եւ կժողովեն զանոնք ու կրագը գնեդեն ու գայրեն։ Հիսուսի վրա, Հիսուս որդադունգի վրա եղած ճյուղը, որ չորցած է, այն ծառի վրա եղած ճյուղը, որ չորցած է, ինչ կլա, այկեպանը կգդրե եւ ուր գնեդե կրակի մեջ։ Ինչ ճյուղի մասին է խոսքը ասի։ Եվ ինչ է այս կրակը։ Սիրելիներ, այս կրակը դժողքն է։ Շատ կարևոր է, որ մենք անպտուղ չլանք, որ մենք անհավատ չլանք, որ մենք անհաստատ չլանք, որ մենք Քրիստոսին ուրացող չլանք։ Հա, քրիստոնյա եմ, բայց անբդուղ, անիմաստ, անխոհեմ, որ իր ճանապարհները դեպի վարը գտանի։ Քիչ առաջ կարդացի այն խոհեմ մարդը իր ճանապարհները վերը կտանի։ Ոչ թե վար, իսկ այն մարդիկ ովքեր որ այդ ճյուղերը, որ ծառի վրա չեմնան, դեպի վար է գինան։ Անոնց վերջը կրակն է։ Մենք պիտի գիտնանք, որ չինանք մեջը, հալելույա։ Կրակի տեղը պիտի գիտնանք, որ չերթանք դեպի հոն։ Փառք Տիրոջը, կրնա քննադատության արժանի էլ այսօրվա կարոզը։ Օ, եղբայր, հարության օրը դժողքեն գխոսիս։ Կյանքեն խոսիր, դրախտեն խոսիր։ Չէ, Աստված ասի առաջնորդեր ասի կխոսիմ։ Թեկուզ քննադատվիմ։
Եթե մեկին վրաս հաստատված չի, անիկա ճուղիմը պես է դուրս ցկված ու չորցած, հանգարց դուրս չցկվիս եւ չչորնաս, որ չժողովեն քեզ ու կրակը չնետեմ։ Մատթեոս ավետարանի մեջ 7-րդ գլուխ 13-ին 14 Քիչ առաջ դուրի մասին կխոսեի, սկիզբը լայն, սկիզբը մեր հասակի չափով հետոսի, որ մարգարեականսի, որ դա գասքան դուրա լա, քեզի կեղեքելով, քերելով ալ, քերալը լաս, փորդ կցկես հոնդեղը ու գերտաս գելես դուրս։ Մարմինդ կեղվելով, քերելով, նեղ դռնով գմտնես արյուն լվա գելեսա դուրս գելես, բայց գելես դուրս ու կրագեն կազատիս։ Ես կխոսիմ վարվող շենքի մասին։ Եթե դու այնտեղ են սողոսք ես դուրս։ Ոստեղը կսե Տերը, հենց այս խոսքի համեմատ քիչ առաջի մարգարեական։ Մատթեոս 7:13-ին 14 նեղ դռնեն ներս մտեք։ Ասե նեղ դռնեն։ Վասնզի լայն է դուրը ու ընթարցակ այն ճամփան, որ դեպի կորուստ կտանի։ Տեսեք, անուղակի գերբով նորեն դժողքի մասին կխոսի կորուստ բառով։ Ինչ է կորուստը։ Ինչ է կորուստը։ Ինչ հերացան այդ կորսնցուցիր։ $200 կորսնցուցիր, $1000 կորսնցուցիր։ Աբակատ կորսնցուցիր։ Ադի ինչ է որ կորսվեցավ։ Քո հոգին։ Լայն է ճամփան, որ դեպի կորուստ կտանի եւ շատ որ են անոնք, որ անգե կմտնեն։ Հիսուսը կխոսի, որ լայն դռնով մտնողները շատ են։ Եվ ծեր մեջ մարդիկ մի չլան հոստեղով մտնողները։ Քիչ մցեզի նեղի մատնել գիծեք։ Ես լսեցի խոսքը, որ անցյալ անգամ հոս ավակուր պատի ժամանակ եղբայրս խոսեր է զանկի պես կղողանջ է իմ ներսի մեջ այդ խոսքը, որ Հիսուս Քրիստոսի մեջ կորուս չկա։ Քույր մեկա միայն փոխանցեց ադի։ Կես խոսք փոխանցեց ինձ, կես խոսք։ Ես ծառայության մեջ էի, նորեն պաշտամունք ադի։ Չգրծակալ։ Ներսս կմտածեմ, ինչ կա որ Հիսուս Քրիստոսին, հանուն Հիսուս Քրիստոսի ես կարենամ կորսնցնեմ եւ ադի ինձի համար կորուստ համարվի։ Չկա այդպիսի բան։ Չկա այդպիսի բան։ Կլսեք թե չէ։ Նեղ դռնեն գսե մտեք, վասնզի նեղ է այն դուրը ու նեղված կային ճամփան, որ դեպի կյանք կտանի եւ քիչ որ են անոնք, որ զանիկա կգտնեն, սիրելներ։ Ես չեմ հավատար, որ Հիսուս ուրախությամբ այս խոսքերը ասավ։ Հիսուս նեղությամբ, նեղված ըլլալով հնարավոր է նույնիսկ արցունք աչքերուն այս խոսքը սա, որ քիչ են այն մարդիկ, որոնք որ հետո իմ հարությանս զորությունը պիտի ընդունին եւ շատ են այն մարդիկ, ովքեր որ գերտան դժողք, անուղակի կերպով դժողքի մասին է։ Հստակ չսեր կորստի մասին, կրակի մասին չսավ նույնիսկ ոստեղը, բայց անունը դրավ կորուստ եւ հասկանալի է ինչի մասին է խոսքը։ Նոր կտակարանի մեջ եւ ուղակի կերպով։ Հիմա ուղակի կերպով պիտի սե Հիսուսը կամ Աստծոծառաները։ Բեն Թեսաղոնիկեցիս 1:8-9 Երկրորդ Թեսաղոնիկեցիս, Բեն Թեսաղոնիկեցիս 1:8-9 Սիրելիներ, ես ավետարանը կխոսիմ, աս, տեսեք։ Ինձ մե որևէ բան չեմ խոսիր։ Ես կխոսիմ այն ինչ որ Սուրբ Հոգին առաջնորդել է, դրել է իմ սրտի մեջ։ Բեն Թեսաղոնիկեցիս 1:8-9 Փորփոքված կրակով վրեժ առնելու անոնցմե, որ Աստված չեն ճանչնար։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսին ավետարանին չեն հնազանդիր, որոնք պիտի պատժվին, ես կխոսիմ Բեն Թեսաղոնիկեցիներեն։ Ես կխոսիմ նոր կտակարանեն, սիրելիներ։ Ես կխոսիմ Հիսուս Քրիստոսի հարությունեն վերջ։ Շատերը կսեն Հիսուս Քրիստոսի նոր կտակարանը չի սկսիր Մատթեոս ավետարանով։ Կտակարանը այո արյունով կսկսի, թողը լա այդպես։ Բայց ինքը սկիզբ ունի, ինքը նախապան ունի։ Կսե փորփոքած կրակով վրեժ առնելու անոնցմե, որ Աստված չեն ճանչնար։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդիր, որոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով։ Եվ պիտի վտարվին Տիրոջ երեսեն եւ անոր զորության փառքեն։ Ինչ է ասի։ Խոսեք։
Ինչու պիտի քրիստոնյաները չգիտնան այսօր մասին։ Պիտի գիտնան, թե Տերը ինչ են ազատեց։ Ոչ թե գիտնան ու մտնեն ադոր մեջ, չէ, գիտնան ու չերթան։ Ավելի թող բարձրանա հարության արժեքը մեր համար այսօր, թե ինչ են ազատեց Տերը մեզի։ Գսի փորփոքած կրակ, անոնք, որոնք որ Աստծո հնազանդ չեն, եղբայրը անունը կխոսեր, որ Հիսուսը սավ այդ Տերը սողները, որ ես ցեզի չէի ալ ճանչնար, երբ որ գսեիք Տեր։ Եվ որ կծառայեիք ու դևեր կհանեիք, ես այն ադենա ցեզի չէի ճանչնար։ Ոչ թե չեմ ճանչնար, հիմա կճանչնայ մորցա, ձեր անունը հիշողությանս հետ սխալ բան մգա։ Ոչ, չէի ալ ճանչնար։ Որոնք անգեղծ չէին Տիրոջ հետ, որոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով եւ պիտի վտարվին Տիրոջ երեսեն ու անոր զորության փառքեն, թե Սաղոնիկեցիս Պողոս Առաքյալ, մասնավոր կշեշտեմ։ Ասա նոր գտակարանները ուղղակի կերպով, հենց կրակ բառով, հենց չարչարանքի իմաստով եւ ամեն ինչով։ Հիմա ենթավերնակիրը դժոխք թե տրախտ։ Մատթեոս 18 8-10 Խոսողը Հիսուսն է։ Արդ եթե քու ցերքդ կամ ոտքդ քեզ գայթակղեցնե։ Գդրե զանիկա ու քեզ մեծկե։ Աղեգի քեզի կաղ կամ պակասավոր, ուրիշ բառավերց ցերեմ, հաշմանդամ կամ անտամալույց։ Երևակայ ցերք կամ ոտք չունի, կամ աչք չունի։ Արդ եթե քու ցերքդ կամ ոտքդ քեզ գայթակղեցնե, գդրե զանիկա ու քեզ մեծկե, աղեգի քեզի կաղ կամ պակասավոր մտնել կյանքը։ Ասե մտնել կյանքը, շեշտե։ Մտնել կյանքը։ Ով է կյանքը։ Հիսուսն է կյանքը։ Ինչպես եղավ այդ կյանքը։ Հարությամբ։ Զատիկով։ Եղավ այդ կյանքը։ Կսե ավելի լավ է հաշմանդամը լաս։ Ուրիշ բանով ասեմ, կյանքիդ մեջ բան մգա, որ քու գայթակղությունն է, քու աչքն է, քու աչքի չափ սուղ է, ինքը չսավ իրական աչքը թան է։ Ասի այսօր մասին չէ խոսքը։ Հիսուսը կույրերը ու աչքերը բացող Աստված է։ Է եւ պիտի լա։ Ինք եկավ կույրերուն ասավ տեսեք։ Քու հավատքը քեզի ազատեց։ Տես կույր քու հավատքը քեզի ազատեց։ Դժվար թե նույն Տերը ասե որ աչքդ փորե հանե։ Ինչ գիծար, բա որ ցախ աչքդ հանես, հետո տեսնես որ աչքն էր քեզի գայթակղությունները։ Ինքը գիտես ինչու համար ասավ աչքը սուղ է մեգում համար։ Մարդում համար իր կուրքը, իր այն բանը, որ Աստծո փոխանորդն է, աչքեն ավելի է գսե աչք տալ հանե, եթե քեզի աչ ձերքի մը պես բանը ինչ որ բանը, որ փոխարիները Աստծո կդրե այդ աչ ձերքը։ Կդրե, ավելի լավ է հաշմանդամ մտնես, ավելի լավ է այս կյանքի մեջ այդ քու կիծած վայելքները չանցնես, ինչ որ գերազես որ անցնես, ասի պիտի լանի, բայց ասոն քեզի խլողներն են ու քու դուրը լայնացնողները։ Պողոս Առաքյալը սա աղբ, ասի աղբ կհամարեմ ամեն բան իմ Քրիստոսին շահելու համար, աղբ։ Այսինքն աչքնալ ոստեղը գսե նույնիսկ աղբ է, եթե պիտի Տիրոջը փոխարինե։ Քննեք Աստծո ժողովուրդ։ Քննեք ինչ կա որ ձեր աչքի չափ սուղ է, բայց իրականության մեջ ինքը աչք չէ։ Ինքը աղբ է։ Ասե աչք թե աղբ։ Հոս Հիսուսը նույնը նկատի ունի։ Եթե աչքդ քեզ գայթակղեցնի, հանեզանիկա քեզ մեծկե աղեկ է քեզի մեկ աչքով կյանք մտնել, բամնաբագաս կյանքը մտնել։ Բամնաբագաս Հիսուսի մոտ երթալ, բամնաբագաս տրախտ երթալ, բամնաբագաս երկինք երթալ, վեր երթալ, խոհեմ մարդ։ Քան թե երկու աչք ունենալ ու կրակին գեհենը ցկվիլ։ 10-րդ խոսքը տեսեք ինչ կսես։ Գուշ կեցեք որ չանարգեք այս պզդիկները մեկը քանզի կսեմ թե երկնքի մեջ անոնց հրեշտակները միշտ կտեսնեն իմ հորս երեսը որ երկինքն է։ Ասե կա երկինք։ Ու կա երկինքին հագարակը։ Կա ճերմակ, կա սևը։ Կա կյանքի իշխանը, կա մահվան իշխանը, որուն կպատկանենք։
10-րդ խոսքը զգուշ կեցեք։ Ու ես երբ որ տեսա զգուշ կեցեք, Սուրբ Հոգին ասանք իմ ներսս դրա որ այսպիսի բառերուն ուշադրություն պետք է դարձնենք։ Աստվածաշնչի մեջ կան կոչեր, կրնալա ձայնարկությունը լա, որ ադոնց պետք է ուշադրություն դարձնենք։ Զգուշ կեցեք։ Համաձայն են ծնողները, որ իրենց երեխաները որ պահում են ինչ որ սխալ բանի իրենց ձեռքը պետք է մտցնեն հոսանքի մեջ, կրակի վրա, զգուշ գսեն, չէ, վայ, գսեն, չէ, թե չեն ասեր։ Ուշադրություն դարձրեք այս բառերուն, զգուշ, ասես զգուշ։ Երբ որ Հիսուսը գխոսի զգուշ, ուրեմն զգուշ, ժողովուրդ։ Ուրիշ բառ ասեն վայ։ Երբ որ կա վայ անոր, եթե պետք է գայթակղեցնե, ավելի լավ է ծնած չլար։ Ամենաշատը զգուշացեք, աս վայեն, որ ուրիշներուն գայթակղության պատճառ չլակ, ուրիշներու աչքերը չերտասպան։ Դու գիտես որ ու աչքերը բացվավ, ու ինքը արդեն այլևս չկա, գոյություն չունի։ Ով բացավ աչքերը? Սատանան։ Ինչպես? Չարախոսությունով։ Բերանդ քիչ բաց, որ չգայթակղեցնես մարդոց, թե չէ այս խոսքը պիտի լսես վայ, որ կտանի դեպի դժոխք։ Ես խոսիմ նոր գդագարանեն։ Հալելույա։ Մյուս խոսքը, չլավոր։ Այսպիսի խոսքը Աստվածաշունչի մեջ շատ, չլավոր ասան գլա։ Ամեն ծնող իր երեխային ասած կա, չէ։ Սխալ եմ թե ճիշտ եմ։ Չլավոր ասի ենես։ Ավելի հասունը միշտ տհասին կսե չլավոր։ Թող այս պարակային մենք լանք տհաս, իսկ Աստված ամենահասը։ Զգուշացեք, ուշադիր եղեք այս խոսքնալ, հանգարց, մյուսը ալավելի սարսափելի, ասի ամենասարսափելի բառն է, հանգարց, չլա որ այս հանգարց բառը մեր կյանքի մեջ տեղի ունենա հանգարց։ Ես չեմ ուզեր։ Վայ այն մարդուն, որի կյանքի մեջ հանգարց։ Հանգարցի հոգին ձեր կյանքի վրա պիտի աստեցություն չունենա, որ հանգարց բան մլա ձեր կյանքի մեջ։ Դու պիտի ամեն բան կոնտրոլի տակ, քու կոնտրոլի տակ, հսկողության, վերահսկողության տակ պահես, որտև դու ունիս Սուրբ Հոգի։ Ես իմ կյանքի մեջ ոչինչ բանալ հանգարց չլա։ Հիսուսի գալուստը քու կյանքի մեջ հանգարց պիտի չլա։ Աստծո խոսքը կխոսի, հանգարց պիտի չլա քու համար։ Գսե որդիներու Փեսայի համար, հարսի հետ հանդիպումը հանկարծ չլար։ Բա ով տեսեր պատահական ամուսնություն։ Միամիտ ասանք փողոցի մեջ աղջիկ մտղամը, ու հանդեղ քահանան գայտնվի, օրհնված ալա, հարսանիք եղավ ու հանգարցեն, բարով այլեք երեխա ունենաք Աստված օրհնեց ձեզ։ Ասանք ամուսնություն կյանքիդ մեջ տեսած կաս։ Բա Քրիստոսի գալուստը հարսանիքի նման է։ Գամեմատ է։ Հարսը պիտի սպասե Փեսային ինչ հանգարց։ Հիշեք հիմար ու իմաստուն կույսերու առակը։ Իմաստուններու համար հանգարց չեկավ, իմաստուններն էս լապտերները պած կսպասեին։ Ադի հանգարցը մյուսներու համար էր, որ մտածեր են, հա դե լավ։ Ինչ կլա որ, բամնա չլա։ Հələ երթամ ասինչ տեղը սուրճ խմեմ, հետո նայեմ թե Փեսան ինչ կլա։ Դուք այդ սուրճ խմելը հասկացեք ձեր կյանքի մեջ ինչ չափած սուրճ խմելը X, Y է անունը, ուրիշ բաներ դրեք սուրճ խմելու տեղը։ Հələ որ վայելենք։ Շտե գսեն գոր աս 2000 դարին գսեն գոր։ Գուկա։ Ասանք սողներ կան։ Ես կփորձեմ այս հոգի մեջ եղող, այս լիբանանյան, համաշխարհային հոգի մեջ եղող բամը վերարտադրեմ քիչ մը թատերական կերպով։ Հələ, կյանքդ վայելը, երդասարտ ես։ Ձերը լամն է գերտամ եկեղեցիշտը մեղքերը թողություն գուտամ տերնալ ողորմած է կստեն գոր չլա որ ադանք մտածես լսեցիր խորհուրդս ինչով սկսավ ասե չլա որ հանգարց վերջ շատ լավ նախատեսություն է չլա որ հանգարց թողը լա սպասված չլա որ հանգարց թողը լա սպասված Եվ թողը լա թիմավորումը հրաշալի կերպով։ Ղուկաս 15
4-ն 7 համարները ու 10-րդը 4-ն 7 ու 10-րդը բոլորս գիտենք, չէ, Ղուկաս 15 ինչ սեր է ով Կիրակնորյա ավարտածներ 7 տարեկան 6 տարեկան Ղուկաս 15 ինչի մասին է խոսքը հա Ղուկաս 15 ինչի մասին է խոսքը Հիշեցիք Նույնն է կորսված ոչխարը կամ անարակ որդին Ով գիտե որ ավետարանը որ գրվեր այս գլուխներով չէ 15 16 Հիսուսը Լեռան քարոզի ժամանակ չսավ Հիմա ես խոսիմ Մատթեոս 5-ն ու 6-ը սիրելիներ Ով էր Մատթեոսը այդ ատեն Պիտի գտներ դեռ Մատթեոսին ինքը Ով գիտեր Դու գիտեք որ խոսքերը հերթականություն ունին ու այդ թվերն չկա 5-րդ խոսք 7-րդ խոսք չկար Հիսուսը չսավ 7-րդ խոսք Երանի նրանց չսավ այսպիսի բան ասոնք ամենը շարունակություն ունին իսկ եթե ինչ որ բանը շարունակություն ունի ուրեմն ունի տրամաբանություն համաձայն եք թե չէ Ղուկաս 15-ի մեջ հետաքրքիր բան կկարդանք 4-րդ խոսքեն ցեզ մի ով է այն մարդը որ եթե 100 ոչխար ունենա եւ անոնցում է մեկը կորսնցնե Ուշադիրեք 99-ը չի ցկերտ անապատի մեջ ու այն կորսվածին յետևեն երթար մինչև որ զանիկա գտնե ասեք կորսնցնե ու հետո գտնե ու երբ գտնե ուրախանալով իր ուսերն վրա գտնե զանիկա եւ տունը գալով կկանչե բարեկամներն ու տրացիները անոնց կսե ուրախ եղեք ինձ հետ վասնց իմ կորսված ոչխարս կդա Ձեզի կսեմ թե այսպիսի ավելի ուրախություն պիտի լա երկինքը մեկ մեղավորի համար որ կապաշխար է քան թե 99 արդարներու համար որոնց ապաշխարություն պետք չէ Տեսակ ինչպես կուրախանան մեկուն համար, մեկ հոգի համար, մեկ կորսված ոչխարի համար, ադի կորսված ոչխարն է, ադի մարդն է, որ շեղվերը աստվածային ճանապարհ են։ 10-րդ խոսքը կսե այնպես ալ ցեզի կսեմ ուրախություն կլա Աստծո հրեշտակներուն արչև մեկ մեղավորի համար, որ կապաշխար է։ Ինչու է այս ուրախությունը, ինձ ասեք։ Ինչ ուրախության մասին է խոսքը։ Ասեք։ Ապաշխարության համար, որ ինչ լա։ Ինչ են փրկվի, վթարեն։ Volkswagen-ը չզարնի հանկարծ։ Այն ադեն Volkswagen չկար։ Ցին հանկարծ մի ամի չզարնի, գայլը չուդե անդարի մեջ փրկվի խեղճը։ Ինչ են փրկվի։ Այո, ճիշտ եք։ Ինչի համար է։ Ինչի համար է։ Փրկության։ Ինչ են։ Ինչ են։ Ճիշտ եք։ Դժոխք են։ Եվ ամիջապես 11-րդ խոսքը գիտեք ինչի մասին կխոսի։ 11-ն ինչը կսկսի, Ղուկաս 15-11-ը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Անառակ որդին։ Ամիջապես ինչ եղավ անառակ որդին ի վերջո։ Ապաշխարեց տուն եկավ։ Կրնար չի գալ թե չէ։ Կրնար, եղեր են մարդիկ, որ չեն եկած, եղած են, կա մարդ, որ Պողոս Արաքյալը նոր գտակարանի մեջ կսե, որ այս մարդիկ, որոնք որ մեզմին, ծարաներ էին, աշխարհն ավելի սիրեց, օրինակ Դեմասն աշխարհն ավելի սիրեց, ինչ սերը ավելի սիրեց, քան թե որու, Հիսուսին, քան հոգևոր կյանքը, Մեզ մենք կացին կսե անոնց համար ոչալ կսեմ որ աղոթեք Տեսեք ինչպիսի վտանգավոր իրավիճակի մեջ եղող մարդիկ կան Որ կարնան հանկարծ մտնեն այնպիսի իրավիճակի մեջ որ Աստծո ծառան Աստծո հոգիով ներշնչված Վստահ որ սխալ չէ ճիշտ է նոր գդագարան գսենք Նոր գդագարան ես հadouk երանգավորում կուտամ որ դուք հասկանաք որ ասի նոր գդագարանն է շնորհքի տարաշրջան է ոչ թե օրենքի գսե չեմ ալսեր որ աղոթեք անոնց վերջացավ Եբրայեցիս, որ գսե այլևս փրկության համար հնարավորություն չունին։ Անմիջապես եկավ անառակ որդիի պահը։ Ինչու անառակ որդի, ինչու, որտև անառակ որդին վերականգնեց
իր փրկության ընթացքը եկավ հորտուն, եկավ սիրող հորտուն, սիրելիներ։ Իսկ Ղուկաս 16-ը կրնա կապ ունենա Ղուկաս 15-ի հետ, թե չէ, քիչ առաջ ասած օրինակովս, որ ասի, որ երբ որ բանը կա տրամաբանություն, ժամանակագրական հերթականություն կա։ 16-ը կրնա կապ ունենա 15-ի հետ, թե չէ։ Փորձենք նայել տեսնենք կապ ունի, թե չէ։ Սկիզբը գխոսի հոնդեղը, որ մեկը պարտքեր, Տեր իրեն ներեց, տնտեսի մասին կխոսի։ Հետո անի չներեց, անոր տարավ դրավուր բանդ։ Ես այսօր կխոսիմ բանդի մասին, անմիջապես հետո առակմը չէ, պատմություն մնալ գխոսի անունով։ Եթե այն ժամանակ կլար պասպոր, այն ժամանակ կլար անձնաթուղթ, անձնաթուղթով կնշվի, ով կճանչնա Ղազարոսին։ Որ Ղազարոսին կճանչնակ։ Քանի Ղազարոս գիտեք նոր գդագարանի մեջ։ Աղքատ Ղազարոսը, ուրիշ հարություն առած Ղազարոսը, որ Մարթայի եւ Մարիամի եղբայրն էր, որ 4 օրվա մեռել էր աղոթքի ժամանակ, ասինք այսօր 19-րդ խոսքեն հարուստ մարդ մկար, որ ծիրանի բեհես կհակներ եւ ամեն օր փառավորապես ուրախություն գներ։ Ասե ուրախություն։ Ասե մենք վերջը կուրախանանք։ Հիմա անանք չի որ բոլորի դեմքին հիասքանչ ժպիտե ու դուք ուրախության զգացումով կհետևիք Աստծո խոսքին։ Ոչ։ Դեր ասանք, բայց հետո պիտի ուրախանանք։ Հալելույա։ Հարուստ մկար, որ ծիրանի ու բեհես քաղաքներ ամեն օր փառավորապես ուրախություն կներ, Ղազարոս աննով աղքատ մնալ, կար վերքերով լեցուն, որ անոր դրան արչև դրված էր։ Անգը փափակեր հարուստին սեղանեն ինգած փշրանքներեն իր փորը լեցնել։ Ընդհանրապես փշրանք արտահայտությունը մեր գիծած հիմակվա հացի այդ փշրանքները չեն։ Ավելցածն էր, որը լոշիկի պես էր, ասում մեր արաբական հացի պես էր, որ ասանք պատմության մեջ ուսումնասիրված է, սերտված է, որ հարուստները այդ հացով նույնիսկ քանի որ թաշկինակ չկար այն ադեն, այդ հացով իրենց ձեռքի յուղերը կսրբեին։ Պատկերացուցիք։ Ու այդ հացով որ կսրբեին, այդ հաց հետո կնետեին։ Ասի Ղազարոս աղքատի սնունդն էր։ Մեկ հատ պատկերացուցեք ինչով կսնվեր Ղազարոս աղքատը։ Որ անոր դրան արչև նստած էր կփափակեր հարուստի սեղանեն ինգած փշրանքներեն իր փորը լեցնել։ Շուները գուքայն եւ անոր վերքերը գլզեին։ Աղքատը մեռավ ու հրեշտակները Աբրահամի գոգտարին զանիկա, հարուստն ալ մեռավ եւ թաղվեցավ։ Ասե թաղվեցավ։ Ինչը թաղվեցավ։ Ճիշտ եք, մարմինը։ Երբ դժոխ կտանջանքի մեջ էր հարուստը, կա թաղվեցավ։ Հետո ինչպես տանջանքի մեջ էր։ Ինչ կգարձեք։ Մարդը որ կթաղվի հոն տանջանքի մեջ է, տակաղի մեջ հողի տակ։ Ով է խոսողոս ժողովուրդ, մեկ հատ կուզեմ իրեն անունը տակ։ Հիսուս այսօրը ինչ երավ։ Զատիկի օրը ինչ էր, հարություն առավ։ Երբ դժոխ կտանջանքի մեջ էր հարուստ իր աչքերը բարձրացնելով, վերցնելով հերվեն տեսավ Աբրահամը, դուք զգացիք որ ինքը գացեր է այլ աշխարհ։ Աբրահամը երբ մահացել էր։ Ու Ղազարոս անոր գոգը հանկիստ նստած։ Յա։ Ինչպես եղավ։ Աբրահամը ուր, Ղազարոսը ուր, հարուստ ուր։ Այն ադեն աղաղակեց ու սավ հայր Աբրահամ, մեկեն ճանչցավ, զգացիք։ Հոս ուշադրություն դարձրեք, ինչու հարուստը մեկեն Աբրահամին ճանչցավ, ինչու։ Լսած էր, գիտեր ավետարանը, գիտեր Աստծո խոսքը, գիտե հավատքի առաջնորդին, անանք չոր Աբրահամի վրա գրված էր Աբրահամ։ Մենք ադեներ թադրոն կխաղանք, մեր վրա գրենք, որ հասկացվի, այնքան վատ կխաղանք, որ գրելով կհասկացնենք, ով ենք մենք։ Աբրահամ ու Ղազարոս անորքի գոգը հանկիստ նստած, այն ադեն աղաղակեց սավ, հայր Աբրահամ, հայրը լսավ, ինչպես հայրը սավ, Ես ադեներ գարցնեմ նույնիսկ ասոր հոգևոր իմաստ ինչ է, արդյոք այս մարդը Մերսեդես ուներ, ինչ ուներ այս մարդը, որ հարուստ կսեպվեր, Բուգատի կքշեր այս մարդը ադորմով էր հարուստ,
այնքան հարուստ էր ամեն ինչով, որ Աբրահամ արդեն իր հայրը չէր։ Ինքը գիտեր, որ Աբրահամը իր հայրն է, բայց ինքը այնքան հարուստ հայրեր ուներ, այնքան ձեռքեր, այնքան աչքեր ուներ, որ չկրծավ հաներ ու դուրը նեղցներ։ Այնքան կուրքեր ուներ, այնքան կուրքերով հարուստ մարդ էր, որ այդ կուրքեր ու նույնիսկ փշրանքներեն աղքատները կուտեին։ Միայն մասը, այսօր հոգևոր մի իմաստ հասկացանք։ Ադեներ գնայինք մեկը գվայել է full option, գյանքը full option, ամեն ինչով, մյուսը գսե փշրանք, ինձ հասկան բավարար է։ Սիրելիներ, չսվիր, որ հարստությունը Աստծուց մեջ է, Աբրահամը հարուստ էր։ Հենց այս դեպքի մեջ հարուստը էր, հարուստի անունը չկա։ Կարծես Տերը հատուկ չի գիտեր։ Չի ջանչնար այս հարուստին։ Գսե չէ, ես չեմ ջանչնար։ Աբրահամն ալ հարուստ էր, այդ հարուստն ալ հարուստ էր, իսկ Ղազարոս աղքատ, բայց Աբրահամն ու այդ Ղազարոսը իրար են։ Իսկ Աբրահամի համար կուրք չկար։ Միակ կուրքը Աբրահամը, որ ուներ, իր միածին զավակ Իսահակն էր, եւ այդ կուրքը իր կյանքեն հանեց, Աստվածով եղավ։ Այլևս ես եմ քո միակ Աստվածը, ինձ մեզատ ուրիշ Աստված չունիս։ Հասկացաք, չէ՞։ Իսկ այս հարուստը շատ աստվածներ ուներ։ Հայր Աբրահամ ողորմ է ինձ ուղերգե Ղազարոսը, որպես իր մատին ծայրը ջուրը թաթխե ու զովացնե իմ լեզուս, վասնզի այս բոցի մեջ կտանջվիմ։ Աբրահամն ասավ, որտյակ միտքդ բեր, որ դու քու կյանքի մեջ քու բարիկներդ առիր, նույնպես Ղազարոս իր չարիկները, հիմա անիկա հոս կմխիթարվի ու դու կտանջվիս։ Այս ամեն բաներն զատ մեր ու ցեր մեջտեղ մեծ անդունդ մը կհաստատված, որպեսի ցեզի անցնիլ ուզողները չկրնան, ոչ հալատկե մեզի կալ ուզողները անցնին։ Անալսավ, ուրեմն կաղաչեմ հայր, որ զանիկա իմ հորս տունը գրկես, քանզի 5 եղբայր ունին, որպեսի երթա անոնց վկայություն տա, որ չլա, ասե որ չլա թե, քիչարաչսի, չլա թե անոն կալ այս չարչարանքին դեղը կան։ Միակ զարմանալի պատմությունը միակ զարմանալի փաստը այս պատմության մեջ գիտեք ինչն է, որ Տեր այս հարուստի մեջ Տեր խիղճ կա։ Միակ բանը, որ զարմանամ ասե, որ Տեր դժողքի մեջն է խիղճ ունի, որ 5 եղբայր ալ ունի, հանգարց իրենք հոս չի կան։ Աբրահամը սավանոր, անոնք Մովսեսն ու մարգարեներն ունին, թող անոնց մտիկ ընեն։ Անալսա, ոչ հայր Աբրահամ, հապա եթե մեռելները մեկ անոնց երթա պիտի ապաշխարեն։ Աբրահամն ալ սավանոր։ Եթե Մովսեսին ու մարգարեներու մտիկ չեն ըներ, ուրեմն մեռելները մեկը հարություն առնելու ալլա, պիտի չհամոզվին։ Ուր էր Մովսեսը եւ մարգարեները ուր էին։ Հա? Ուր էին։ Աբրահամ ու հարուստ ու աղքատ ու Հիսուսն է խոսողը։ Ասի Հիսուսն է խոսողը։ Գիտեք ուր էին Մովսեսն ու մարգարեները, երկինքը։ Բայց ինչպես Աբրահամը ասավ Մովսեսն ու մարգարեները, Մովսեսի եւ Աբրահամի մեջ շատ տարիներ ու տարբերություն չկա, սիրելիներ։ Շատ չեն։ Մովսեսի եւ Հիսուսի մեջ շատ տարբերություն կա, Աբրահամի եւ Հիսուսի մեջ շատ տարբերություն կա մարմնապես։ Հասկանալի է, չէ՞։ Ուր էին Մովսեսն ու մարգարեները։ Ինչ նկատի ունի Մովսեսն ու մարգարեները, երբ որ կխոսվի ոս։ Ինչ։ Քարոշչություն է երկրի վրա եղած։ Թե ոչ Մովսեսն ու մարգարեները մինչև հիմա պիտի աբրածն լայն հիմա։ Հիմա ով են Մովսեսն ու մարգարեները։ Հիմա ովքեր են Մովսեսին ու մարգարեներուն անարգողները։ Ովքեր են։ Դուք սկացիք որ Աստծո խոսքը հավիտյան է, թե չէ։ Հիմա էլ քարոշչություն կա։ Հենց հիմա մենք այսօր եկել ենք Մովսես ու մարգարեություն քարոզելու։ Գլսեք թե չէ, հիմա էլ կան անոնք։ Ու գսե չէ, թող հարություն առնե երթա, մեռելներ են, որ մեկը հարություն առնե երթա։ Հաստատ կապաշխարեն 5 եղբայրն ալ, բայց եթե չէ, դժվար թե Մովսեսին ու մարգարեներուն հավատան։ Հիմա եթե մեկը գա աստուրը բանա, ասե բարև ձեզ։ Ես դժողքեն եկել եմ, ինչ կլաս։ Գսես, վաու, հա։
Գսես, ինչ կնես։ Մեկ եկերը հոստեղը գսես դժողք են եկերեմ, ժողուրդ հոն էի։ Հեչ լավ չեր, վուրջ համուդեն վադեր։ Ինչ կնեք, կհավատակ իրեն։ Հա, անակ կնայք երեսիս, ժողովուրդ գսե որ բիդի չհավատան, հոստեղ գսե որ բիդի չհավատան, գսե քարոշությանը լսեք, հավատացեք։ Աստծո խոսք քարոզողներուն լսեք, հավատացեք, որ հոս չիքակ։ Յոթ գետ բիդիսեմ դժողքի մասին։ Դժողքի նկարակիրը։ Ամեն մեկուն հատատ կրնային խոսք ասել 7 ժամ եւ ամբողջ Աստվածաշունչը լեցված է, հա։ Բարձաբես 7 հատը կսեմ։ Դժողքը որդերու վայր է, որդը չի մեռնիր։ Հիսուսն է խոսողը։ Հիսուսը կխոսի այսօր մասին։ Դժողքը ամար կրակի տեղը կրակը չի վերջանար։ Երրորդը, դժողքը հիշողության ու զղջման տեղ է։ Քիչ առաջ այդ հարուստը։ Չորրորդը, դժողքը ծարավի տեղ է։ Հինգերորդը, դժողքը տշպախտության, ցավի ու տարապանքի տեղ է։ Վեցերորդը, դժողքը հուսահատության, հիասթափության ու զայրույթի, բարկության տեղ է։ Յոթերորդը, դժողքը բաժանման վայր է։ Հիմա շատ յուրօրինակ բան Սուրբ Հոգին բացա, որ ես ապշեր եմ, ասի շատ կորնվիկ դուք ասկե։ Հիմա ճշմարիտ հոգևոր բաներ պիտի ասեմ, որ ձեզի հետ եղած կլա, ու դուք չեք ալ անդրադարձած, որ ադի հոգևոր լուրջ բան է, ու լուրջ բանի տեղ չեք դրած ադոր։ Այդ ճշմարտությունները գրչակեմ։ Երբեմն հավատքը չի կար, որ դժող կա։ Համաձայն ես, ինչպես կրնալա։ Իմ հետ կլա, ձեզի հետ եղեր է, քա ինչպես Հավիտյանս Հավիտինից այրին ասում։ Եղեր այդպիսի զգացում, լավ դե վերջ ունի երևի 3 օր կայրվին, հետո կվերջանա։ Եղեր է։ Կլա, չէ հետդ։ Դե մինակ ադենին խենտ կսկանում ձեր մեջ ժողովուրդ։ Ձեր եղեր է հետդ որ քսես դե բե վերջ պիտի ունենա դա, չէ։ Հալելույա։ Դժողքի մասին ուշադիր լսեք, ասի վստահ եմ, դժողքի մասին շատ կատակներ կան։ Ադոնց յետևը գեցերը սատանան, գիտեք ինչու, որ երբ որ խոսվի դժողքի մասին, դու լուրջ չընդունես։ Լսեր ես, ամեն գնաց դժող, ասանք խնդան բոլորը, որ հետո ասեն դժող գնաց, ագամ ինչ դժող ինչ տրախտ յաու, չէ, սկացիք, թող քանթվի այդ մտածելակերպ, ադոր յետև սատանան գեցեր սենարիո կկրե, հատուկ կազմակերպություն կա կատակ հնարող, հենց այս լուրջ նյութերու հետ կապված, որ մենք հանկարծ երբ որ խոսվի ճշմարտությունը ասենք, դե լավ դե, սի ֆիլմ է, ով է մուխրիջը, ով է ռեժիսորը, մեկ բամը որ հաստատ եղերեց ես հետ, ասի դրական է, փաստ մգուկան մտկերուտ մեջ ասան կբդդի, կսես անհնար է որ դժող չլա գիտես երբ, երբ որ կսես այսքան մարդ անարդարություն կգործեն այս աշխարհի վրա, արյան վրա աբրեր են, արյունով վայելեր են, ու մինչև մա արյունախում են, ու ոնդեղը մտածես ուրեմն լավ, այս կյանքի մեջ անարդարություն կա, լավ, ուրեմն մեռավալ հանկիստ, առանց ցավի, առանց քաղցկեղի, առանց որևէ դարդի ու ցավի կնացած, ասենք թե արյունով աբրող մարդը անարդար, բալավ անոր հետ ինչ պիտի լա։ Այս աշխարհն է անարդար, սատանայով լեցուն է, Աստված ցեղասպանության իրավահաջորդը նստած է ճիշտ դիմացս։ Ցեղասպանության գործողները ուր են։ Ուր են։ Սողոմոն Թելերյան անունով մեկում գջանչնակ, որը լավություն հրավ Թալյաթին։ Ես կսեմ Սողոմոն ջան, ախպեր ջան, լավություն հրեր իրեն, ծկեր ասո, չսկացալ ինչպես մահացավ։ Հայոց արյունը վայելեց, հետո չսկացավ ինչպես մահացավ։ Սիրելիներ, քաղցկեղով տարապող մարդ ավելի պատժվեր է, քան Թալյաթը։ Սիրելիներ, քաղցկեղով տարապող մարդ ավելի պատժվեր է, քան Թալյաթը։ Սիրելիներ, քաղցկեղով տարապող մարդ ավելի պատժվեր է, քան Թալյաթը։ Սիրելիներ, քաղցկեղով տարապող մարդ ավելի պատժվեր է, քան Թալյաթը։
Մեկ ակնթարթի մեջ գնաց։ Ուր։ Ադի մեր գարձիկով գնաց։ Բայց իրականության մեջ ուր է։ Այսօր գիցանք։ Պատկերացնեք։ Արյունով հարբած մարդը պատասխան դիտա։ Մենք ամեն ինչի համար դի պատասխան տանք։ Հիսուս եկավ խաչով վճարեց։ Այ Պետրոս 3:18-20 վերջին թեր խոսքը կարդամ։ Այ Պետրոս 3:18-20 Վասնզի Քրիստոսն ալ մեղքի համար մեկ անգամ չարչարվեցավ արդարը անարդարներուն համար։ Ասի արդարը անարդարներու համար։ Որբեսի մեզ Աստծո մոդեցնե, անթեբետ մեռավ մարմնով, բայց կենթանի եղավ հոգիով, որով, այսինքն հոգիով, բանդի մեջ եղած հոգիներուն ալ քնած ու քարոզեց։ Բանդի մեջ եղած հոգիներուն քնած քարոզեց։ Ինչն է բանդը։ Անարդարներու, հանցագործներու պատժախուցն է։ Առօրյա մեր այս աշխարհի մա բանդը, որ մենք կտեսնենք, գասկնանք ինչի մասին է խոսքը, չէ՞։ Բանդ, տարեն են քոցեր են իրեն, որ ինք իր պատիժը կրե մինչև վերջ, ինչպես տնտեսի առակի մեջ։ Իսկ Հիսուսը գնաց այդ բանդը։ Մեռնել են հետ մեռավ մարմնով, կսե եղավ կենթանի հոգիով, գնաց այդ հոգին ուր բանդ։ Ինչնելու քարոզելու, որու։ Բայց քարոզել բառը հունարենի մեջ գրված է հրճակելու։ Արաբերեն ալանա, հրճակել։ Լիքը յուալինա գամ։ Գնաց քարոզելու, հրճակելու։ Կասկնակ։ Հոգիներուն ու գնաց քարոզեց, հրճակեց այդ քարոզ, ոչ թե Հիսուս գնաց սավ քեզի շատ կսիրեմ, կապաշխարես։ Մենք ինչու միշտ քարոզել ադի կնկատենք։ Հիսուս քեզի շատ կսիրեմ, գուզե քեզի փրկել, ինքնա եթե դժողքի մեջ երտաս եք, ուզեմ քեզի փրկել, ով դիլ անխելք, որ ասե, չէ, ահոս շատ լավ է, վիսկին տրած է ոնդը, գխմե ինքը, կսե, քեզ չի օսալ, ճիշտ է, միշտ իշտիրակ է, բայց On միշտ նետած իշտիրակ է ժողովուրդ։ Գրծա հասկացնել։ Ախ։ Որոնք ադեմը ապստամբ էին, երբ Աստծո երկայնամտությունը գամբերեր անոնց նոյին օրերը։ Տեսակ որ օրվա մարտիկն էին հոնդեղը։ Նոյին օրերը երբ տապանը կշինվեր, որում մեջ քիչ անձեր, այսինքն 8 հոգի ջուրեն ազատեցան։ Գնաց անոնց հրճակեց ավետարանը։ Այ հոն էր հարության զորությունը։ Հիսուս հոգիով մտավ դժոխք, հրճակեց հարության զորությունը, որը սավ դժոխք այլևս իշխանություն չունիս ինձի հավատացողներու վրա։ Հալելույա։ Ես ասի որ կուրախանակ։ Դժոխքը իշխանություն չունի ձեր վրա։ Հիսուսը գնաց դժոխք ու հայտարարեց, հրճակեց, սավ դուն իշխանություն չունիս ինձի հավատացողներու վրա։ Հալելույա, ես կսեմ հալելույա։ Փառք Տիրոջը։ Հայտնություն 29:15 գրե դժոխքին վերջը, ինչ պիտի լա դժոխքը։ Աղվոր վերջ չունի դժոխքը։ Հայտնություն 29:15 կկարտամ նոր կտակարանի վերջին գիրքի 20-րդ գլուխը։ Երկնքեն աստուց մեկ կրակ իջավ ու սպառեց զանոնք։ Իսկ բանսարկուն, որ զանոնք մոլորեցուց, ցկվեցավ կրակի ու ծծումբի լիջին մեջ, ուր էին քազանը եւ սուտ մարգարեն։ Հոն պիտի չարչարվին ցերեկ ու գիշեր հավիտյանս հավիտենից։ Մեծ ճերմակաթորը տեսավ, որու վրա մեկը նստած էր, անոր երեսեն երգիր ու երգինք փախան ու տեղը չգտնվեցավ անոնց։ Տեսա պզդիկ ու մեծ մեռելներ, որոնք Աստծո առջև գայնած էին։ Գրքերը բացված եւ ուրիշ գիրք մնալ բացվեցավ, այսինքն կյանքի գիրքը։ Եվ գիրքերում մեջ գրված մեռելները թաթվեցան իրենց գործերուն համեմատ։ Ձովը իր մեջի մեռելները տվավ, մահը եւ դժոխքը իր մեջի մեռելները տվին։ Ամեն մեկը իր գործերուն համեմատ թաթվեցավ,
եւ մահը եւ դժոխքը կրակին լիճի մեջ ցկվեցան։ Ասիգա է երկրորդ մահը եւ ով որ կյանքի գիրքի մեջ գրված չգտնվեցավ, կրակի լիճի մեջ ցկվեցավ։ Դժոխքը ժամանակավոր է։ Այս դժոխքը իր պարունակությամբ, որը անունը որ կյանքի գիրքի մեջ չէ գտնված, գնեդվի կրակի լիճը, հոն գեհեն գսեն, ցերեկ ու գիշեր գրված է, անդադար։ Դժոխքի նկարակիրները մեկն է ագրաներու կրճտիլ եւ լացի ցայն։ Դու պատկերացրեք ինչ ցավ պիտի մարդ ապրի, որ ագրաները կրճտե։ Կպատկերացնեք։ Ու Հիսուսը հարություն առավ մերելներեն, փրկեց մեզի այն տեղեն։ Հիսուսը հարություն առավ մերելներեն, ազատելով մեզ դժոխքեն։ Հիսուսը հարություն առավ մերելներեն։ Հիսուսը հարություն առավ մերելներեն, ազատելով մեզի այն բանեն, ինչի մասին որ ես այսօր կքարոզեմ։ Նույնիսկ ձեր ցայները չպորտկավ, ասենք պորտկալու այդ ցայնը չլսեցի ես, բայց ես զգացի թե դուք ձեր աչքերում մեջ ինչա փոփոխություն կա եւ ինչա շնորհակալություն կա առ Աստված, որ այնքան սիրեց մեզի, որ իր միածինը եւ այն արդարը եւ այն անեղծը եւ այն զուլալը, այն անմեղը եկավ կանվեցավ խաչին, որ ես ու տուն այս եղած բանեն ազատինք։ Բոլորս արժանի ենք մեր աչքերը բանալուն ու տեսնելու ադի։ Ասե քրիստոնեությունը, ասե Քրիստոսի սերը։ Եվ վերջին պատվիրան եկեք ոտքի կենանք։ Հակոբոս 4:4 Շնացողներ, չեք գիտեր թե այս աշխարհի սերը, ասե այս աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է։ Ուստի ով որ գուզե աշխարհին ընկեր բարեկամը լալ, ինքզինք Աստծո թշնամի գնե, իսկ Աստծո թշնամին գերտա անպայման դժոխք։ Շնորհակալություն Տեր, որ մեզի ազատեր ես դժոխքեն։ Շնորհակալություն Տեր, որ ամեն մարդ որ ոստեղը գեցած է, քեզի Աստված տավանած է, քեզի արքա տավանած է, քեզի Տեր տավանած է, քեզի փրկիչ տավանած է։ Ինչ են Տեր։ Դժոխքեն Տեր։ Փառքես, խոսեք Աստծո հետ ձեր սրտի մեջ։ Խոսեք Աստծո հետ ձեր սրտի մեջ։ Շնորհակալություն հայտնեք։ Թող ուրախությունը Տիրոջ գա ձեր սրտի մեջ, թե ինչ մեծ գործ արավ Հիսուսը։ Ինչեն ազատեց։ Ինչերեն ազատեց։ Ոչ միայն այդ վերջնական տանչանքեն, այլ այս աշխարհի վրա եղածներենալ քու հավատքովդ կազատիս եւ կփրկվիս։ Տեր Հիսուսի կատարած մեծ գործով, որ կկոչվի մահ եւ հարություն։ Զատիկով ազատված ես, զատիկով Տերը քեզի զատեց այցերեն, Տերը պիտի վերադառնա, այցերը, գառնուկներեն զատե, եթե տուն այս կյանքի մեջ զատված լաս, այս կյանքի մեջ սուրբ լաս, որով զատված կնշանակե սուրբ, զատիկի կողմնակիցները սերետ է սուրբ, սուրբ բառը եբրայերեն կադոշ բառն է, կուդուսն է արաբերեն, ինչ սեր է, առանցնացված, զատված, որի վրա երբ որ մահը պիտի կա, Հիսուսի տված իշխանությունով անց պիտի կենա, կադմարրա, անց կեցավ, Փեսախ եղավ, Ալ-Ֆիսահ, անց կեցավ եւ այլևս իշխանություն չունի մեր հոգիները վերցնելու եւ դժոխք տանելու, եթե մենք իրապես հավատացինք ու հրճակեցինք Տիրոջ հարության զորությունը մեր կյանքերում մեջ, Քրիստոսը մերելերեն հարություն առավ, ազատելով մեզի դժոխքեն։ Հալելույա, հալելույա, Յաշուա, Հիսուս, Փառքես Տեր, որ մեզի ազատեր ես,
Փառքես Տեր, որ մեզի փրկերես դժոխքեն Տեր, այն անվերջանալի ցասում են, այն անվերջանալի տառապանքներեն, ագրանելու կրճտել են։ Եվ լացի ցայն են Տեր։ Փառքես Տեր։ Հալելույա։ Թող փառապանության խումբ կա։ Այն մարդիկ, ովքեր որ հոս ընդհանրապես չեն ասած Հիսուս, դու իմ Տերն ես, իմ փրկիչն ես, իմ Տերն ես, իմ փրկիչն ես, աղաղակ է։ Ասե հայր, կհավատամ քեզ։ Աղաղակելով ասե ատանք ցածր ցայնով միսի, եթե դու բանեմը ուզես փրկվես, ասանք չես էր հայր ինձի փրկե։ Եթե դու գուտունդ բանիմը պրոբլեմ ունես, դրացի չես, դրացի գուկաս ինձի փրկես։ Ասե հայր Հիսուս Քրիստոսի անունով կխնդրեմ քեզ հիշե ինձի իմ անունս Տեր թող գրվի կյանքի գրքի մեջ Հիսուս ես կհավատամ քեզ Տեր որ դու իմ փրկիչն ես եւ իմ կյանքիս Տերն ես քո ուսածները ինձ համար ախորժակ են Քու խոսքերդ ախորժալի կերակուր են ալ ավելի Փառքես Տեր որ ինձի փրկերես դժոխքեն Իմ անունս կյանքի քրքի մեջ է Ես պիտի վազեմ քեզի համար Ես պիտի ծառայեմ քեզի Ես պիտի պտուղ բերեմ Այո Տեր քու մեջդ կորուստ չկա Ես քու մեջ եմ Փառքես Աստված որ փրկեցիր մեզի Շնորհակալություն Տեր Շնորհակալություն Հիսուս քո հարության համար հենց հիմա կխնդրեմ Տեր քո ուրախության զորությունը հենց հիմա թափվի ամեն մեկու վրա որ գիտնան ինչ մեծ նվեր ունին հարության զորությունով Զատիկով ինչ եղավ իրենց անունները ուր գրված են որ երբ որ դժոխքը իր ամեն զորությունով ուզե գրված է Հիսուսը սավ Դժոխքի դռները չեն գրնա հաղթեն կենթանի եկեղեցին, որ ես ու դուն ենք հենց հիմա, հալելույա, հոլա պրեդես սևեր մատա, հալելույա, դժոխքն իր ամբողջ զորությունով չի գրնար քու դեմդ կենալ, որովհետև դու ունիս Աստծո որդի հարության զորությունը, Փառքես Հիսուս, փառքես Տեր, եկեք երկրբակենք Տիրոջ շնորհակալություն հայտնենք, շնորհակալություն, հալելույա, հալելույա, Մահ ուրեք ու խայթոցըք Մահ ուրեք ու խայթոցըք Եկ ձեզի բամ մսեմ բնություն այնքան գոքն է Աստծո տված բնություն այնքան գոքն է Մեղուն Երբ որ գխայթ է Մեղվի խայթիչը գմնա մարմնի մեջ Ու ինքը գմերնի Այլևս կյանք չունի Իր խայթիչը եթե ցկե ինքը գմերնի Մահը այս մեղվի նման եղավ Խայթեց Հիսուս Քրիստոսին Սպանեց Հիսուս Քրիստոսին Սպանեց Բայց բամսեմ ձեզի ինքն ալ մեռավ Մահը մերցնելով Հիսուս Քրիստոսին ինքն ալ մեռավ Մահը մեռավ Հիմա Հիսուսը երբ որ հարություն առավ Գարցն է ուր է քու խայթիչը Էլ կրնաս խայթես իմ եղբայրներուն ու քույրերուն Քավ լիցի Իրենք ազատ են դժոխքեն Իրենց փրկեր եմ ես Հալելույա Փառքես Տեր